Ona kanka, me jogur tanımız diye kalık çıkarttı. Amsi inni hiç, miro peli jogur, kontrolalık tuk, ana pet çan da kanka. Amsi tasnini patiyazmış kısaran. Me deputatı ve harçadralın bağıntı. Asma patiyazmış parnali kitak, storagralık arçak hana pet uçun uçan. Te me jogurtin araçı harçı taya hetankı. En vaat patiyazmış parnali kitak uçan uçan. Sen mehenk. Hiçna xıntıya vel, azgan jogu niş çiravirum, Et haramana gri lutsama şuç. Ama araçın harçı joğurtin ta hetak. Ta nav her tap kinan. Orpezi yes, yeres zınkanere. Gel martik kas da yeres un tare fakçı çeskes martik. Paykaralın hana petütün steca. Miropey mi lutsa vala pırca. Hatta ammen ammıç harçı joğurtin pervan ta ya. Araçını. Araçını. Artsakhi hanarapetutyunu lutsarvalch. Seste martka ver et pastatuxtu tesala. Kartala. Ceyanumis haytarvala pashtonakan ve ըst nakhagriope. Viraykan hangi sizov. Pashtonakan ait haraparakum ka. Haskatsan. Ուժը մասին։ Ծանոթ եք այդ պաստատուն։ Այո, միչե հունվարի 1-ը, լույսի ցույց։ Միրոպե, լի ժողովուրդ։ Որը մեծ պաստատուխտի հետ կապած։ Ահագին հարցեր կա։ Այդ պաստատուխտի հետ կապած ահագին հարցեր կա։ Վերե ես, հասես տեղ ձեր մեջին, կարեմ չում ասի։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, մի ռոպե համբերեցի։ Այս փաստաթուղթը եւ դրան կողմերն եք դրական տեղյակում։ Եվ դրան բացասական կողմերը։ Վեշմին փաստաթղթով կարել չի լուծարվել ժողովրդի կողմից ստեղծված հանրապետությունը։ Սրան ես պատասխանը տալուվում հանրային ձևով Հ1-ի տաղավարում վերին նախապատրաստելի մասով ես արդեն ցուցումս տվալում առաջկայում ես այս բոլոր հարցերին անդրադառնալու եմ եւ այդ փաստաթղթին եւ այն փաստաթղթին վերը ընդունվալա ռազմական գործողությունները կաղնեցնելու նպատակով վերամսի 25-24 ժամ հետո ռազմական գործողությունները կաղնալա եւ կաղնալա դու դիտը մը չտեղա կաղնալ Ենեն լալ կրկժան, ենեն լալ բելու մի ժամ։ Մի ռոպե։ Ածեր մասին չի ժողովուրդ։ Մի ռոպե սկացի։ Կամաս, կամաս։ Եվ։ Եղբայր։ Եվ։ Վեշմինի մոտ թող կասկած չառաջանա, վեր եթե մոք իմանայինք, վեր մոք կարենք հաղթեինք այդ ռազմական գործողությունները, մոք միջև էլ կաղնել չէինք։ Մոք խնայալենք մեր տղորցը։ Մոք խնայալենք մեր քաղաքական, քաղաքացիական բնակչության կյանքը։ Վերը վտանգված ալալ, մի ժամ հետո կաղնար պատերազմը, կմտնեին քաղաք, կնեք խոխապիր թեին, եւ սուր այսքան ըստեղ հվակվալը, մի ռոպե, հանգստաց, մի ռոպե, ես, այսքան եմ ուզում ձեզ ասել, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, լի,